Դիլիջանի Աղասի Խանջյանի հայտնի ամառանոցի Զով ու Անտարապատ տարածքը կրկին աշխուժով է լցվել։ Այստեղ զբոսաշրջության կոմիտեի աջակցությամբ արդեն երկրորդ ամառն անցկացվում է Դիլիջանյան գինու փառատոնը, նախորդից ավելի բազմամարդ և ներկայացուցչական։ Փառատոնը հյուրընկալել է մոտ 4000 մասնակցի գինեգործարաններից և ռեստորաններից հյուրերի ու զբոսաշրջիկների։ Առանձնանում է նախ նրանով, որ այն տեղի չի ունենում հենց մայրաքաղաքում։ Մեր Time to Creative Agency-ի նպատակն է իրականացնել տարբեր բազմաֆորմատ մեծամասշտաբ միջոցառումներ Հայաստանի հատկապես տարբեր մարզերում, և նաև զբոսաշրջության տեսանկյունից ընտրվել է Դիլիջանը։ Տաղավարներում հայաստանյան գինեգործության հարուստ երանգապնակն է՝ յուրահատուկ համով ու ձևավորմամբ։ Տարեստարի գինեգործները ավելի շատանում են։ Այստեղ գինեգործների շրջանում կան տարբեր մարզերից հայկական գրեթե բոլոր լավագույն գինիները այստեղ են։ Մենք ուրախ ենք, որ կարողանում ենք այսօր դրսի մարդկանց աշաճ և գեղեցիկ ներկայացնենք հայկական գինին, ցույց տանք մեր որակը և բարձրացնենք մեր դիրքը աշխարհում գինեգործության ոլորտում։ Մոսկվայից Ելենան առաջին անգամ է Հայաստանում, շատ բան է հասցրել հավանել, բայց առաջինը հայկական գինիները։ Շատ համեղ գինիներ են, կարծում եմ մեզ հետ մի քանի տեսակ տուն կտանենք։ Շատ ջերմ մթնոլորտ է այստեղ, լավ տրամադրություն, անհավատալի գեղեցիկ բնություն։ Գին ու համտեսից բացի մասնակիցներին սպասում է հագեցած ու բազմազան միջոցառումների ծրագիր թե մեծերի, թե փոքրերի համար։ Շատերը եկել են ընտանիքներով, երկօրյա գինու փառատոնը կուղեկցվի վարպետության դասերով, կինոդիտումներով, տարատեսակ խաղերով, նկարչությամբ, երգու պարով, նաև խաղողի տրոհման արարողությամբ։ Շատ հետաքրքիր է, բազմաբնույթ է շատ։ Երևում է, որ այդ մշակույթը արդեն զարգանում է մեզ մոտ, դա շատ հաճելի է։ Կազմակերպիչների խոսքով Դիլիջանյան փառատոնի ամբողջ հասույթը կուղվի արդեն ամիսներ շարունակ շրջափակման մեջ գտնվող Լեռնային Ղարաբաղին։ Ռոզա Խաչատրյան, Գայանե Թամամյան, Վահե Թամամյան, Լուրեր։